Լոռու մարզպետարանում տեղի ունեցավ կրթության, մշակույթի և սպորտի վարչության տարեկան հաշվետվությունը, բաժնի ղեկավար Մինաս Սայադյանը ներկայացրեց տարվա ընթացքում ոլորտում կատարված աշխատանքները։ Համաձայն Լոռու մարզի 2014-2017 թվականների սոցիալ-տնտեսական զարգացման ծրագրի 2015 թվականի տարեկան աշխատանքային պլանի կրթության որակի բարձրացումը մարզում դիտվել է որպես ոլորտի զարգացման գերական նպատակ։ Այն ամբողջովին արտացոլում է 2016-2025 թվականների կրթության զարգացման պետական ծրագրի հիմնական պահանջները։ Լոռու մարզի տարածքում 2015 թվականի սեպտեմբերի 1-ի դրությամբ գործում է 6 բարձրագույն ուսումնական հաստատություն, 9 միջին մասնագիտական և 2 արհեստագործական պետական ուսումնական հաստատություններ, 68 նախադպրոցական ուսումնական հաստատություն, 4538 երեխաներով 2 ոչ պետական և 21 նախակրթարանային խումբ, 167 դպրոց, այդ թվում 85-ը միջնակարգ, 64-ը հիմնական, 4-ը հատուկ, այդ թվում 1-ը մաթեմատիկայի և բնագիտական առարկաների խորացված ուսուցման, 11 ավագ և 3 վարժարան, այդ թվում 2-ը մասնագիտացված, Վանաձոր քաղաքում գործում է 1 արհեստագործական ուսումնարան 13 խմբով 196 աշակերտով։ Ըստ իրականացվող հիմնական ծրագրերի մարզում գործում է 163 դպրոց, որից 151-ը մարզային ենթակայության, 11 ավագ և 1 հատուկ խորացված ուսուցմամբ։ Մարզային ենթակայությամբ գործող 151 դպրոցներն ընդգրկում են 85 միջնակարգ դպրոցներ, 1 վարժարան, 65 հիմնական դպրոցներ, որոնցից 1-ը հատուկ։ Լոռու մարզպետարանի տվյալների համաձայն 2015-2016 թվականների ուսումնական տարում մարզի 167 հանրակրթական դպրոցներում աշխատում է 3539 ուսուցիչ, այդ թվում 3061 և 479 տղամարդ։ 2015 թվականին Հայաստանի Հանրապետության Լոռու մարզային ենթակայության հանրակրթական ուսումնական հաստատությունների կառուցապատման և նորոգման նպատակով ներդրումը կազմել է 428.88 միլիոն դրամ, վերակառուցման և հիմնանորոգման աշխատանքներ են իրականացվել Վանաձորի թիվ 18 և թիվ 6 դպրոցներում, ներդրումը կազմել է 248 միլիոն դրամ, մարզային ենթակայության թվով 17 հանրակրթական ուսումնական հաստատությունների կողմից խնայված միջոցներով իրականացվել է շուրջ 80.9 միլիոն դրամ նորոգման աշխատանքներ։ Տանիքի մասնակի նորոգումներ են իրականացվել Տաշիրի թիվ 2, Օձունի թիվ 1, Վանաձորի թիվ 3, Վանաձորի թիվ 20 դպրոցներում տնօրենների կողմից սահմանված կարգով և պարբերականությամբ տեղեկատվություն է ներկայացվել գույքագրման շենք շինությունների ֆիզիկական վիճակի մասին, ստացված տեղեկատվությունը մասնագիտական վերլուծության է ենթարկվել, որը հիմք է ծառայել հիմնանորոգման արդիականացման ծրագրերի մշակման համար։ Հայաստանի Հանրապետության կրթության պետական տեսչության կողմից Հայաստանի Հանրապետության Լոռու մարզի թվով 48 հանրակրթական ուսումնական հաստատություններում 2015 թվականի ապրիլի 6-ից 30-ը իրականացվել են կրթական գործունեության ուսումնասիրություններ։ Լոռու մարզպետի հանձնարարությամբ հանրակրթական ուսումնական հաստատությունների կողմից Հայաստանի Հանրապետության կրթության մասին օրենսդրության և կրթության պետական կառավարման լիազորված մարմնի ընդունած նորմատիվ ակտերի կատարում ուսումնասիրելու նպատակով 2015 թվականի նոյեմբերին մարզպետարանի աշխատակազմի կրթության, մշակույթի և սպորտի վարչության աշխատակիցների կողմից կազմակերպվել են այցելություններ Վանաձորի, Սպիտակի և Ստեփանավանի տարածաշրջանների, թվով 16 դպրոցներ, ընդհանուր 56 ուսուցիչների մոտ։ Դասալուսումները կազմակերպելու համար այլ դպրոցների համապատասխան մասնագետներից ձևավորվել են հանձնախմբեր, որոնց կողմից տրված դասալուսման թերթիկների համաձայն ընդհանուր միջին գնահատականը բարձր է միջինից։ Հանրակրթական 12 դպրոցներում տրվել են թեմատիկ գրավոր աշխատանքներ հայոց լեզու, մաթեմատիկա, հայոց պատմություն, ռուսաց լեզու, անգլերեն, քիմիա առարկաներից։ Բոլոր առարկաներից միջին գնահատականը կազմել է 6.5 տասնորդական միավոր, գործընթացը կրում է շարունակական բնույթ։ Արդյունքում ի հայտ եկած թերությունները շտկելու համար տրվել են համապատասխան հանձնարարություններ, որոնց պարտադիր կատարումը վերահսկվում է կրթության բաժնի կողմից։ 2015 թվականին մարզում գործում է 8 արվեստի, 3 գեղարվեստի, 1 բարարվեստի, 9 երաժշտական դպրոցներ, Գեղագիտության ազգային կենտրոնի Վանաձորի մասնաճյուղ, 1 արվեստի պետական քոլեջ, 5 մշակույթի պալատ, 42 մշակույթի ակումբ, 2 մշակույթի և ժամանցի կենտրոն, 1 ռուսական մշակույթի տուն, 10 թանգարան, որից 4-ը տուն թանգարաններ, 1-ը երկրագիտական, 2-ը կերպարվեստի, 3-ը կենցաղի, 63-ը գրադարան, որոնցից 1-ը լոռու մարզային, իսկ 16-ը քաղաքային, այդ թվում 5-ը մանկական, 47-ը գյուղական գրադարաններ են։ Վարչության ձեռքբերումները կրթության բնագավառումը Հայաստանի Հանրապետության օրենքների, Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրերի, կարգադրությունների, կառավարության և վարչապետի որոշումների և այլ նորմատիվ ակտերի կատարման ապահովումը։ Զոհված հաշմանդամ դարձած ինձարարողների ծնողազուրկ և սակավ ապահովված բազմազավակ ընտանիքների 7-ից 13 տարեկան երեխաների ամառային հանգիստը Հայաստանի Հանրապետության Կոտայքի մարզի Հանքավանի և Ծաղկաձորի ճամբարներում պատշաճ ձևով կազմակերպումը ցուցաբերված պատրաստակամությունը և բարձր պրոֆեսիոնալիզմը։ Տարեստարի դպրոցները ստիպված են մի քանի անգամ տալ մրցույթների հայտարարություն, սակայն ժամերի քիչ լինելու պատճառով դիմողներ չեն լինում։ Մարզի 53 դպրոց 5800
2714 աշակերտ ունի մարզադահլիճ, այդ թվում քաղաքային 12 դպրոց 2744 աշակերտով, գյուղական 40 դպրոց 3070 աշակերտով։ Մարզադահլիճների կառուցման համար անհրաժեշտ գումարը կազմում է միջինը 100 միլիոն դրամ։ Դեռևս չի հաջողվում ավելի մասսայական դարձնել մրցույթները։ Դրա հիմնական պատճառները դպրոցների թերացումները և ուսուցիչների մոտ հետաքրքրության, ինչպես նաև շահագրգռվածության բացակայությունն է։ Թույլ է ուսումնական հաստատությունների սեփական նախաձեռնությամբ կամ համագործակցությունը միջազգային կազմակերպությունների և կառույցների հետ։ Որպես կանոն, դպրոցները ապավինում են պետական բյուջեին, սպորտի ոլորտում հիմնախնդիր է մնում մարզադպրոցներում մարզագույքի պակասը։ Ինչ է լուրջ խոչընդոտ է հանդիսանում պարապմունքները ավելի արդյունավետ կազմակերպելու համար։ Նորու մարզ ունենալով ֆուտբոլային հարուստավանդույթներ, այսօր ունի բարեկարգ մարզադաշտի կարիք։ 2016 թվականին նախատեսվող աշխատանքների հիմնական ուղղությունները կրթության որակի բարելավում, դպրոցների ֆինանսական խնայողությունների նպատակային օգտագործումը, շահդիտարկում և վերահսկողություն, դրական փորձի տարածում, դպրոցների խորհրդների աշխատանքների արդյունավետության բարձրացում, նախադպրոցական կրթության նկատմամբ աջակցություն և վերահսկողություն։ Մարզի ղեկավարը 2016 թվականին կատարվել աշխատանքներում առաջնահերթ համարեց ուսման որակի բարձրացումը, ռազմահայրենասիրական դաստիարակությունը։ Մեզ համար ամենակարևոր ուսման որակը և մեր հետևողական աշխատանքի շնորհիվ ուզում եմ, որ երկու-երեք տարի հետո մեր հաշվետվությունների մեջ գտնվող փոփոխությունը։ Անի Հարությունյան, Արենավաքյան, Մոլորակ։